Ռազմական գործողություններ հրահարելով Ղարաբաղում Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է զենքով լուծել հակամարտությունը։ Երևանցիներն առաջարկներ են ներկայացնում այդ փորձերը դադարեցնելու համար։ Հարցակում են, թող սրանք այդ մոմենտին պետք չի որ հրադադարի, թող մերոնք են բրդեն առաջ։ Ինչքան էթան առաջ, այնքան կխելոքանան սրանք։ Հասկանում ես, այնքան դրան կխտրեն մեզ, կասեն եկեք կոմպենսացիան ենք։ Լավ դիվանագիտություն է պետք։ Դիվանագիտությունը կփրկի ամեն ինչից։ Պետք է պատշաճ արտակին քաղաքականություն իրականացնել, որովհետև պետք էր սկսել շատ վաղուց։ Այսինքն առաջի հաղթանակը, որ մենք դեռևս տարանք, պետք է մեր պատկան մարմինները այնպես ամրագրեին, որ այսօր այս իրավիճակը չստեղծվեր։ Իրանք բանակցությունը չեն հասկանում։ Մեր այն ռազմական բանով հակահարված տանք ավելի ուժեղ, որ իրանք էլ այդ զոհերը զգան, այդ ցավը զգան ու հասկանա, որ մենակ բանակցությունները ունի։ Մենք դիսկզբից ուժեղանանք եւ ներքինով եւ արտաքինով, որպեսզի նա համոզի, որ մենք ուժեղ ենք ու նա նստի խաղ կարգավորման սեղանի շուրջ։ Էշ է բան հասկացան, Ալիևը կհասկանա։ Որ հասկանան, ոչ իր ժողովրդին կկոտորի, ոչ էլ մեր հայերին։ Լեռնային Ղարաբաղի հարցը վերջնականապես լուծել ռազմական ճանապարհով, թե գնալ փողզիջումների, քաղաքացիների կարծիքն այս հարցում միանշանակ չէ։ Եթան հասնեն Կիրովաբադն էլ գրավեն, նորեմաց նստեն Պերեգաբորի։ Ռազմական ուրիշ ոչ բանակցություններ բան ապացուցեց այդ Միսկի խումբ, թե այսին Ֆրանսիայի խումբ, թե այն դե սուտ բաներ են դրանք։ Խոսան են էլ հաշվի տեղ չդնում։ Ո՞նց կա դու պատերազմական գործողություններով հաղթարել, զավթել, գրավես քուն հին տարածքը, ոչ թե գրավես եղածը, վերականգնես տվյալ ազգին, հետո վերցնես այսպես նվիրես իրան։ Բայց հանուն չի, պետք է հզորանաք, միայն հզոր, հզոր կլնես, ուրեմն հարցերդ կլուծվի։ Ղարաբաղում պետք է հանրաքվե անցկացվի ու Ղարաբաղը միանա Հայաստանը։ Ես ուզում եմ, որ լավ վերջանա խաղաղությամբ, ոչ նրանք կոտորեն, ոչ էլ մենք։ Իշխանական որոշ շրջանակներից տեսակետներ են հնչում, թե պետք է Արցախին հարակից 5 շրջանները զիջել Ադրբեջանին, Արցախին կարգավիճակ տրամադրելու դիմաց։ Չի կարելի։ Չի կարելի, դա արյունով գրաված ցողա։ Ղարաբաղցին երբեք չի զիջի, ոչ մի բանի։ Այդ զիջողին կտանեն նա թո երաբլուր մանգատենա, ինչքան ջայլատե զովե բանար, դա տալը հեշտ չի։ Որ մենք չենք գնացել գիշերը խլել այդ թողերը, հիմա էլ ասենք հա լավ, գողացել ենք այդ թողերը, տալիս ենք ձեզ։ Էն էլ հետո ասի դա քիչ է, գիտես, մի քիչ է տվեք, հա։ Մի քիչ է, մի քիչ է, մի քիչ է, քիչ է դառնա մի մեծ հսկայական տերիտորիա։ Տարածքները ինքնով չեն ձեռքբերվել, որ հիմա մենք տենց կարողանանք դրանք սիջել։ Ինչ որոշում էլ կայացնեն Ադրբեջանն ու Հայաստանը, շարունակ պատերազմել, թե նստել սեղանի շուրջ բանակցելու, ըստ երևանցիների որոշիչ պետք է լինի Արցախի քաղաքացիների ձայնը։